խոսում ենք։ Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնում տեղի կունենա մամուլի ասուլի, սկնասպանության դեպքեր, ընտանեկան բռնության իրավիճակը, բացերն ու անելիքները թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Նաիրուհի Սաֆարյանը, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի նախագահ, իրական աշխարհ, իրական մարդիկ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, Նարէ Հայրապետյան, ընտանեկան բռնության աջակցության կենտրոնների կոալիցիայի համակարգող, Նվարդ Մանասյան, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի համակարգող, Ռիփսի Մեկ Կիզոգյան, Պինկ իրավապահ պաշտպան հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն և ավելի ուշ մեզ կմիանա որպես բանախոս նաև Գայանե Գրիգորյանը, ԱԳԱԹ հաշվանդամություն ունեցող կանանց իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպության ծրագրերի բաժնի ղեկավար։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ այսօր այստեղ գտնվելու համար։ Եվ այսպես արդեն 14 տարի է հոկտեմբերի 1-ն ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան հրճակել է ընտանեկան բռնության դեմ պայքարի օր։ Տիկին Սաֆարյան, ասուլիսը սկսենք ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք նախ 14 տարի հոկտեմբերի 1-ը հրճակվել է ընտանեկան բռնության դեմ պայքարի օր, մի փոքր նախապատմություն, ինչու հոկտեմբերի 1-ը, նախապատմությունից հետո նաև կխնդրեմ ներկայացնեք այսօր ինչ իրավիճակ ունենք, խնդրեմ։ Շնորհակալություն շատ, հոկտեմբերի 1-ը կարևոր խորհուրդ ունի իր մեջ, քանի որ 2010 թվականին ամուսնու դաժանցեցի արդյունքում մահացավ 20-ամյա Զարուհի Պետրոսյանը, և Զարուհի Պետրոսյանի դեպքը միակը չէր, հա, կնասպանության և ընտանեկան բռնության այսպես դաժան արդյունքի, և ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան հրճակեց հոկտեմբերի 1-ը որպես ընտանեկան բռնության դեմ պայքարի ազգային օր, և մենք տարիներ շարունակ այս օրը անդրադառնում ենք, եւս մեկ անգամ հիշում ենք եւ անդրադառնում ենք ընտանեկան բռնության հիմնահարցին, բացթողումներին եւ կնասպանության դեպքերին։ Այսօր եւս մենք հավաքվել ենք հիշելու բոլոր այն անանուն կանանց, որոնց կյանքը դաժանորեն ընդհատվել է միայն իրենց կին լինելու պատճառով, եւ հիշելու ընտանեկան բռնության բոլոր դեպքերին, բոլոր կանանց, եւ եւս մեկ անգամ բարձրաձայնելու խնդիրների, բացթողումների եւ որոշակի ձեռքբերումների մասին։ Եվ կնասպանության այս դեպքերը հիշեցնում են, սթափեցնում են մեզ, որ մենք բոլորս համատեղ ջանքերով պետք է փորձենք վերջ դնել այս խնդրին, համատեղելով մեր ջանքերը բերել բարեփոխումների օրենսդրական դաշտում և իրավակիրար դաշտում, և հասնենք կանանց և բոլոր աղջիկների հիմնարար իրավունքների լիարժեք իրացմանը։ Իրավիճակի մասին կխոսի իմ գործընկերուհին Նարեն։ Խնդրեմ, եթե ներկայացնենք այս պահին արդեն ինչ իրավիճակ ունենք, ընտանեկան բռնության ընդհանուր պատկերը ինչպիսին է, խնդրեմ։ 2023 թվականին Երևանում եւ բոլոր 10 մարզերում ընդդեմ ընտանեկան բռնության աջակցման կենտրոնների կոալիցիան ծառայություններ է մատուցել շուրջ 1769 շահառուի, սրանք բոլորը եղել են ընտանեկան բռնության դեպքեր։ Աջակցման կենտրոնները մատուցում են հոգեբանական, սոցիալական և իրավական աջակցություն։ Թվերը իրականում տարբեր են աջակցման կենտրոնների և ոստիկանության վիճակագրության, որովհետև ոստիկանությունը վարում է այն վիճակագրությունը, որը հիմնված է նախազգուշացումների և պաշտպանական որոշումների հիման վրա անհետաձգելի։ 2019-2023 թվականներին ոստիկանության օպերատիվ ամփոփագրերի տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ բավականին այս տարիների ընթացքում անընդհատ նվազել է կամ աճել է նախազգուշացումների տրման քանակը, ինչը պայմանավորված է, որ անհետաձգելի որոշումներն են այդ տարիներին, որոնցում որ նվազել է նախազգուշացումը, ավելացել է անհետաձգելի որոշումները։ Եվ այս տարվա 2024 թվականի 5 ամիսների ընթացքում տրվել են 215 նախազգուշացումներ և 465 անհետաձգելի միջամտություններ։ Ինչպես է գնահատում ոստիկանության վիճակագրությունը, և արդյոք ձեզ մոտ վիճակագրության տատանումներ կան, որոշակի աճ գրանցվում է։ Իրականում տարբեր են թվերը, շատ հաճախ անձով ենթարկվել են ընտանեկան բռնության, հակված է ոստիկանություն չդիմելու և դիմելու աջակցման կենտրոն, այսինքն անմիջապես որևէ ծառայություն ստանալու, և լինում են դեպքեր, երբ որ անձինք պարզապես հարևանների,
ինֆորմացիայի փոխանցում կամ իրենց թեկուզ զանգով դիմել են ոստիկանություն, սակայն հետո, այսպես ասած, փոշմանում են եւ չեն ուզում որևէ ծառայությունից օգտվել ընտանեկան բռնության։ Այստեղ է, որ առաջանում է որոշակի խզվածք, այսպես ասած, ոստիկանության տվյալների եւ աջակցման կենտրոնների տվյալների։ Այնուամենայնիվ, վերջին տարիներին կարող են փաստել, որ ոստիկանություն եւ աջակցման կենտրոն կապը բավականին բարելավվել է, եւ քանի որ օրենքի պահանջն է նաեւ, որ ոստիկանություն նախազգուշացման եւ անհետաձգելի որոշման պատճենները ուղարկի իր տեղի, յուրաքանչյուր մարզի ոստիկանություն ուղարկի իր տեղի աջակցման կենտրոնը եւ ուղղորդում կատարի շահառուի, ապա կարող են փաստել, որ դեպքերի մոտ 60%-ը, որոնք որ ունեն նախազգուշացում եւ անհետաձգելի որոշում, հասնում են աջակցման կենտրոն։ Եթե նաև անդրադառնանք արդարադատության, ահա, արդարադատությունը որքանով է հասանելի, եւ նաև խոսեցինք դիմելիությանը, արդյոք կանայք ավելի շատ են սկսում հակված լինել դիմել, խնդրի մասին բարձրաձայնել։ Ես արդարադատության մատչելության մասով նշեմ, որ վերջին 2 տարիների ընթացքում ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան իրականացնում է դատարաններում դատական գործերով, քրեական ուրեմն հարուցված գործերով եւ ընտանեկան բռնությանը վերաբերող ուրեմն դիտարկումներ են անում դատարանում, 100-ից ավելի արդեն մշտադիտարկումների արդյունքները ամփոփել ենք, մյուս տարի տարեսկզբին կունենանք արդեն զեկույցը և ուրեմն կներկայացնենք, բայց արդեն իսկ նախնական տվյալներով մենք մի շարք խնդիրներ ենք տեսնում մատչելիության իմաստով, նաև չմասնագիտացած լինելը դատարանների, մենք տեսնում ենք խնդիր ուրեմն դատական գործերի երկար քննության, մենք տեսնում ենք խնդիրներ, երբ առերեսվում է բռնության ենթարկված անձը եւ կինը իր ուրեմն զուգընկերոջ ամուսնու հետ, բռնարարի հետ, դեպքում բռնություն գործադրածի, այստեղ եւ ռիսկը կա, եւ կրկնակի զոհականացումը կա, խնամակալության գործերով նաեւ առանձին դիտարկումներ կան, այդ մասով ավելի ուրեմն ամփոփումը համապարփակ կանենք շատ շուտով։ Նաեւ ուզում եմ նշել, որ այս ընտանեկան բռնության վիճակագրությունը սերտորեն փոխկապակցված է կնասպանության հետ, կնասպանության ռիսկի հետ, եւ այդ դրան հետեւելը շատ կարեւորում եմ, որովհետեւ մենք ընդհանրապես կարեւորում ենք, որովհետեւ Հայաստանում վիճակագրություն, եւ սա պետական վիճակագրության մասին ենք արդեն խոսում, կնասպանության ռիսկը մեզ մոտ սկսում է աճել 35 տարեկանից բարձր կանանց շրջանում, 35 տարեկանից սկսում է 11%-ի ռիսկայնություն, 45 տարեկանից ընդհուպ մինչեւ 15% ռիսկայնության մասին ենք խոսում։ Այս մասով կարծում եմ, ուրեմն նաև առանձին պիտի նշեմ, որ կանանց առանձին խմբեր էլ ավելի խոցել են, այսինքն մենք ընդհանուր պատկերն ասեցինք ռիսկանության, բայց կան ռիսկեր առանձին խմբի կանանց համար, որ շատ կուզենայինք, որ հենց մեր անդամ կառույցները իրենք ներկայացնեն ներկայացուցիչները, թե կանայք ինչ խնդիրների հետ են բախվում ընտանեկան բռնության համատեքստում։ Իսկ ներողություն սպանությունները արդյոք երկարատև բռնությունների հենց հետևանք են։ Այո, դրա համար ենք ասում, որ պետք է համակարգային մոտեցում ցուցաբերել եւ ոչ միայն վիճակագրությանը նայել, ոչ միայն համապարկ կանխարգելում իրականացնել, արդեն տեսնել, թե ռիսկը որտեղ է, այլ նաեւ ուրեմն արձագանքումը ճիշտ կազմակերպել, բավարար արձագանքում եւ նաեւ հետապնդում, այսինքն արդարադատության մատչելիություն։ Այստեղ մի շարք բաներ կան, հետո կարող ենք ավելի ուրեմն մանրամասնեցնել ինչ խնդիրներ կան, էլի, բայց նաև այստեղ ուզում եմ առանձնացնել առանձին խոցելի խմբերի համար ռիսկի մեծ լինելը, որը մենք հաճախ չենք խոսում սրա մասին, եւ կուզնայի խոսքը փոխանցել, որպեսզի ներկայացնեն, թե ինչ ռիսկերի հետ են բախվում առանձին խմբերի կանայք։ Խնդրեմ։ Անդրադարձ կատարելով միավ ապրող կանանց, կարող ենք նշել, որ միավ ապրող կանայի քտրականությունը ենթարկվում կյանքի բոլոր ոլորտներում, որտեղ հայտնի է դառնում նրանց միավ կարգավիճակի մասին, ընտանիքում սոցիալական առողջապահական ծառայություններ ստանալիս, եւ միավ կարգավիճակը կնոջը առավել խոցելի է դառնում բռնության նկատմամբ, եւ բռնության ենթարկող անձը կարող միավը դառնում է հավելյալ գործիք, հա, բռնության ենթարկող անձի ձեռքում կնոջը
մեղադրելու, շանտաժի ենթարկելու, բռնության միջավայրից դուրս գալը խոչընդոտելու տեսանկյունից, ընտանեկան բռնության պատճառով կանայք հաճախ, միավապրող կանայք հաճախ չեն կարողանում օգտվել, հետևել իրենց ֆիզիկական և հոգեկան առողջությանը, ընդհուպ միջև տարեկան պարտադիր բուժումներ անցնելը, միավի բուժման համար կենսական նշանակության դեղամիջոցները ստանալը և խմելը, և ընտանեկան բռնության և միավապրող կանանց նկատմամբ բռնության մեկ այլ կարևոր ոնց որ դրսևորում է միավապրող կանանց սեռական և վերարտադրողական իրավունքի իրացման խնդիրը և խոչընդոտը, մասնավորապես կարող են օրինակ բժիշկները կամ ընտանիքի անդամները ուղղորդել կամ ստիպել, որպեսզի միավապրող կինը չհղիանա կամ ընդհատի հղիությունը, և սա վառ դրսևորում է, հա, միավապրող կանանց նկատմամբ բռնության և մասնավորապես ընտանեկան բռնության։ Այս պարագայում նման դեպքերի մասին, բարձրաձայնումների մասին ինչ կասեք, հա, որ կանով են դրանք։ Որպես կանոն միավոր ապրող կանայք հիմնականում դիմում են հասարակական կազմակերպություն, քանի որ առավել շատ են վստահում և ավելի ապահով են իրենց զգում անձնական տվյալների գաղտնիության պահպանման տեսանկյունից, և մենք մեծ խոչընդոտ ունենք ոստիկանության դիմելության տեսանկյունից, քանի որ հիմնականում ոստիկանության դիմ ելիս եւս կարող են խտրականացվել եւ որոշակի հախտրականության արժանանալ, պատշաճ չքնվել կամ ավելին հենց այնտեղ, հա, վատ վերաբերմունքի արժանանալ, եւ ամենամեծ խոչընդոտը դա անձնական տվյալների պաշտպանության վախն է, որ վստահություն չունեն անձիկ դիմելու ոստիկանություն, որտեղ կարծում են, որ հնարավոր է լինի անձնական տվյալների բացթողում կամ օրինակ փոքր համայնքներում չեն դիմում ոստիկանություն, որովհետև խուսափում են, որպեսզի իրենց ծանոթ մարդիկ, հա, ովքեր ոստիկան են աշխատում կամ այդ համակարգում են աշխատում, չիմանան իրենց միավ կարգավիճակի մասին, ինչը այս խտրականության ենթարկվելու վախը և անձնական տվյալների գաղտնիության պահպանման վախը ոչ միայն միավ ապրող կանանց պարագայում է, այլ նաև մյուս խմբերի պարագայում է։ Իսկ ոստիկանների իրավապահ մարմինների արձագանքը ինչպիսին է, ինչի հիման վրա է, հա, այդ վախը։ Ասեմ, որ երբ քննարկում ենք, հա, տարբեր հանդիպումների, միջոցառումների ընթացքում, հիմնականում պատրաստակամ են ոստիկանները, և վերջին տարիների նաև որոշակի վերապատրաստումներ և գիտելիքներ և զգայունության բարձացում է, բարձրացման ուղված դասընթացներ են անցել ոչ միայն միավի նկատմամբ, այլ ընտանեկան բռնության, գենդերային հիմքով բռնության վերաբերյալ, սակայն ես այդ ամենը գնահատում եմ ոչ բավարար և կարծում եմ, որ պետք է այդ վերապատրաստումները, զգայունության բարձրացումը, դեպքերի քննարկումները առավել համակարգված և մշտական դառնան։ Նաև քիչ չեն դեպքերը, երբ պարզապես մարդիկ պատշաճ չեն տիրապետում իրավիճակին, հիվանդությանը կամ խնդրին, բռնության խնդրին, և կարող են օրինակ հենց իրենք ոչ թե զոհակենտրոն մոտեցում ցուցաբերել, այլ ավելի խտրական և կողմնակալ մոտեցում ցուցաբերել, ինչն էլ նպաստում է, որ շահառուները ուղղակի չդիմեն ոստիկանություն։ Շատ լավ, մեզ միացավ նաև Գայանե Գրիգորյանը, Տիկին Գրիգորյան, կխնդրեմ ներկայացնեք, թե որքանով է տարածված կանանց նկատմամբ բռնությունը հաշմանդամություն ունեցողների շրջանում, հա, խնդրեմ։ Նախ շնորհակալություն հնարավորության համար, իրականում շատ կարևոր է խոսել նաև հենց հաշմանդամություն ունեցող կանանց նկատմամբ բռնության և խտրականության մասին, որովհետև կա նախապաշարմունք, կարծրատիպ, որ իրենք երբեք չեն ենթարկվում ընտանեկան բռնության, բայց իրականում մեր հետազոտությունները, հանդիպումները, դասընթացները ցույց են տալիս, որ բռնություն կա, որը կրկնակի և եռակի է նույնիսկ։ Այստեղ խնդիրը այլ է, մեկ այլ գլոբալ խնդիր կա մեր երկրում ամբողջապես, որը կապված է նախ հասանելիության և մաչելիության հետ կապված ծառայությունների, և որքան էլ որ մենք խոսենք, որ մենք ունենք օրենք, որը պաշտպանում է նաև, հա, և խտրական չի նաև հաշմանդամություն ունեցող կանանց և աղջիկների տարբեր խնդերների խմբերի կանանց նկատմամբ, բայց այստեղ մենք տեսնում ենք, որ իրենք ունեն ծառայություններից օգտվելու հասանելիության խնդիր, որովհետև աջակցման կենտրոններից շատերը նույնիսկ ֆիզիկական տարածքով մաչելի չեն իրենց համար, այլ չեն խոսում նաև տեղեկատվական հասանելիությունը և մաչելիությունը, և երբ որ մենք շփվում
ենթարկվում ենք, իրենք նույնիսկ շատերը չեն տիրապետում եւ առավել զգայուն եւ այստեղ խոցելի են դառնում հատկապես մտավոր եւ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող կանայք եւ աղջիկները, ինչպես նաեւ լսողության, տեսողության խնդիրներ ունեցողները։ Մենք գիտենք, որ չկան նաեւ ժեստեր լեզվի մասնակիցներ աջակցման կենտրոններում, ապաստարաններում եւ երբ որ իմ գործընկերները ներկայացնում էին արտահայտատության, մաչելիության եւ ոստիկանության խնդիրների հետ կապված, մենք տեսնում ենք, որ իրենք ցոցելիությունը կրկնակի է հատկապես, որովհետև այստեղ իրենք ունեն նաև ընկալման և հասկանալու լինելու խնդիր, հա, և շատ դեպքերում ինչի չեն հաղորդվում բռնության դեպքերը, և շատ ցավալի է տեսնել, երբ որ մենք տեսնում ենք մեր անձնական շարունների շրջանում այդ բռնության դեպքերը որքան շատ են, և երբ որ լինում են թեկուս ինչ-որ դժբախտ պատահար է որպես վիճակում և չէ ուսումնասիրում, թե արդյոք դա եղել է ինչ-որ ընտանեկան բռնության արդյունքում, և կինը, հաշմանդամություն ունեցող կինը, այլևս մեզ հետ չի, և դա շատ ցավալի է, և ավելի հեշտ է այն վերագրել որպես, հա, դժբախտ պատահար տեղ ունեցավ, բայց երբ որ մենք նայում ենք, հասկանում ենք, որ այդ դժբախտ պատահարը կամ կնոջ հոգեբանական այդ խնդիրը, որը տարել է իրեն ինքնասպանության կամ դժբախտ պատահարը, եկել է հենց ընտանեկան բռնության արդյունքում, որի մասին շատ խիչ է խոսվում։ Եվ դա, այսինքն, նախկինում եղել է, որ ահազանգ էր կնոջ կողմից, իրականում բռնություններ շատ-շատ են լինում, և այստեղ նշվեց, որ շատ դեպքերում իրենք տեղեկացված նույնիսկ չեն, որ ուր կարելի է դիմել, որովհետև կա նաև այս հասանելիության, մաչելիության խնդիրը, որտեվ մենք փորձում ենք, օրինակ, մեր կոալիցիայի ծրագրերի շրջանակներում ունենալ հեշտացված տարբերակներ, որտեղ իրենք կլինեն իրազեկ և պաշտպանված, և ում դիմեն բռնության ենթարկվելիս, կամ աուդիո տարբերակներ չլսող անձանց համար, բայց խոր հեռավոր մարզերում մենք տեսնում ենք, որ իրենք ունեն նաև այդ տեղեկացված լինելու խնդիրը դիմելության, և շատ դեպքերում, երբ որ հաշմանդամություն ունեցող կինը կամ աղջիկը ենթարկվում է բռնության, ինքը նույնիսկ աջակցման կենտրոն չի դիմում, որովհետև վստահ չի, որ իրեն կհասկանան, կլսեն, կհավատան, և էլի լավ է, որ գոնե դիմում են մեզ, որպես կանանց կազմակերպություն, որը աշխատում է հաշմանդամություն ունեցող կանանց և աղջիկների հետ, և մենք կատարում ենք շատ ուղղորդումներ, և այդ դրա շնորհիվ կարողացել ենք շատ կյանքեր փրկել և նույնիսկ ապաստանում տեղավորել։ Իսկ բռնությունների որ տեսակներն են ավելի շատ տարածված։ Իրականում չէի կարող առանձնացնել, որովհետև բացի սեռական, օրինակ, մտավոր խնդիրներ ունեցող կանայք և աղջիկներ սեռական բռնության շատ են ենթարկվում, որը փաստ է ամբողջ աշխարհում, բայց նաև իրենց մոտ շատ է հոգեբանական և տնտեսական բռնությունը, և նույնիսկ իրենք չեն գիտակցում, որ իրենց, ասենք, թոշակը, նպաստը կամ, ասենք, ցանկացած սոցիալական ինչ-որ աջակցությունը, երբ որ իրենց զրկում են և ընտանիքը չի տրամադրում իրեն, դա երևս տնտեսական բռնություն է, և քիչ են նաև երևի հաղորդումները բռնության վերաբերյալ, որտեվ հաշմանդամություն ունեցող կանայք կախված են իրենց ընտանիքի անդամներից, և իրենք չեն ուզում հայտնվել դրսում, եթե նույնիսկ կինը խնդիր չունի, ինքը կարող է թեկուզ դուրս գալ, վարձով բնակվել, կամ աջակցման կենտրոնները իրենց կարող են ինչ-որ տարածք դրամատրել, բայց այս պարագայում խոցելիությունը, հաշմանդամություն ունեցող տարբեր խմբերի կանանց մոտ առավել շատ է, որովհետև իրենք նաև տեղաշարժման խնդիր ունեն, տրանսպորտով ինչ-որ թեկուզ աջակցման կենտրոն հասնելու խնդիր ունեն, և դա արդեն մեծ գլոբալ խնդիր է, որը լուծման շատ կարիք ունի։ Քանի որ ձեր խոսքում նշեցիք, որ իրազեկվածության նաև խնդիր կա, հա, կխնդրեմ ներկայացնեք որպես արդեն իրազեկում հարթակ, որտեղից կարող ենք հնչեցնել աջակցության, ինչ համակարգներ կան ընտանեկան բռնության վտանգի տակ գտնվող կանանց համար, և արդյոք այս ծառայությունները բավարար են այդ հետևանքները կանխելու համար, խնդրեմ։ Նարեն երևի կխոսի այս մասին, որովհետև հենց իրենք են աջակցություն դրամադրում։ Շատ լավ, մինչ հարցին անդրադառնալը կարող ենք նաև խոցելիության այլ խմբի ներկայացուցիչների այսպես հետ համատեքստում ներկայացնել, ինչ պատկեր ունենք, այնուհետև անդրադառնալ հարցին, խնդրեմ։ Շատ լավ, շատ շնորհակալություն հրավերի համար, և իհարկե այս կոնտեքստում շատ կարևոր է նաև խոսել
խոցելի խմբերի մասին եւ առանձնացնել ու ուշադրություն դարձնել նաեւ լեսբի, բիսեքսուալ, տրանսգենդեր կանանց մասին խոսել։ Մենք որպես կազմակերպություն տարիներ շարունակ զբաղվում ենք նաև իրավախախտման դեպքերի փաստագրմամբ և ամեն տարի ցավոք սրտի ունենում ենք այնպիսի իրավիճակ, որ արձանագրված դեպքերի ուղիղ կեսը ընտանեկան բռնության դեպքեր են, և այնպիսի հասարակություններում, ինչպիսին մեր հայկական հասարակությունն է, որտեղ հետերոսեքսուալ հարաբերությունները և հետերոնորմատիվ նորմերը շատ ընդունված են, այնանձիկ, ովքեր որ պատկերացումների մեջ չեն մտնում, շատ հաճախ ենթարկվում են տարատեսակ խտրականության և բռնության դեպքերի, և մեր կազմակերպության կողմից իրականացված տարատեսակ հետազոտությունները նաև ցույց են տալիս, որ դեպքերի մեծամասնությունը հենց ընտանիքի ներսում տեղի ունեցող բռնության դեպքեր են, ու վերջի շրջանում նաև կազմակերպության կողմից իրականացված գործունեությունը ցույց է տալիս, որ շատացել են դեպքերը, երբ որ բռնության ենթարկվում են հենց բիսեքսուալ, լեսբի, տրանս կանայք և աղջիկները, ու և այս դեպքում մենք տեսնում ենք մի իրավիճակ, որ անձիկ չունեն հասանելիություն արդարադատությանը, քանի որ նման վիճակագրություն նույնիսկ պետությունը չի վարում, այսինքն եթե մենք ուզենանք հասկանանք, թե արձանագրված ընտանեկան բռնության դեպքերի որ մասն են կազմում այն դեպքերը, որոնք տեղի են ունեցել հենց անձանց նկատմամբ կախված նրանց սեռական կողմնորոշումից կամ գենդերային ինքնությունից, մենք դա անել չենք կարող, քանի որ պետությունը նման վիճակագրություն չի վարում։ Ցավոք սրտի սա նաև բերում է նրան, որ այն մարդիկ, ովքեր որ ենթարկում են բռնության, իսկ բռնությունը տարատեսակ է լինում են դեպքեր, երբ որ դեռևս դեռահասության տարիքի կամ նոր մտնող չափահասության տարիք անձինք փակի տակ են պահվում իրենց ընտանիքի անդամների կողմից, դրանք կարող են լինեն ընտանիքի անդամները, հայրերը, մայրերը, ովքեր իրենց աղջիկներին փակի տակ են պահում, զրկում են ցանկացած տեսակի կապից, վերցնում են հեռախոսը, հեռախոսի մեջ տեսնում են անձնական բնույթի նկարներ և նամակներ, և այդ միջոցով նաև փորձում են կապ հաստատել մարդկանց զուգընկերների հետ, ու նաև սկսում է այստեղ մի այլ գործընթաց, երբ որ փորձում են շանտաժի ենթարկել, և այդպիսի դեպքեր նաև ևս լինում են, որտեղ որ հոգեկան աշխարհի հոգեկան առողջության մեծ խնդիրներ են առաջացնում, փորձելով փոխել իրենց ծավակներին, տանելով մասնագիտական կենտրոններ, որտեղ որ փորձում են վերափոխել անձանց սեռական կողմնորոշումն ու գենդերային ինքնությունը, ինչը հավելյալ տրավմաների է բերում։ Ու ինչպես նշեցի, քանի որ վիճակագրություն չի վարվում և ոստիկանությունը ցավոք սրտի նաև չունի համապատասխան գիտելիքներ և հմտություններ և գործիքներ։ Իսկ առաջարկներ եղել են այդ առումով։ Այո, իհարկե առաջարկներ կան, նաև ոչ միայն տեղական կազմակերպությունների և կոալիցիաների կողմից, այլև միջազգային մեր շատ գործընկերների կողմից։ Նշեմ նրա մասին, որ վերջին շրջանում պետությունը քննարկում է խտրականության դեմ համապարփակ օրինագիծ ընդունելու հարցը, և այս շատ լավ դա առիթ է և միջոց, որպեսի նաև ներառվի այն հարցը, որ մարդիկ կարողանան դիմել օգնության համար, կապված նրանց հենց սեռական կողմնորոշման և գենդերային ինքնության հետ կապված, սակայն միջև այս պահը մենք որևէ նորություն չունենք, տեղեկություն չունենք, թե օրինագծի հետ կապված հարցերը որտեղ են, բայց սա այն առիթներից է, որը որ կարող է օգտակար լինել, և նաև նշեմ, որ վերջին փոփոխություն ընտանեկան բռնության դեմ պայքարի օրենքի մեջ, որտեղ որ ներմուծվեց նաև զուգընկեր հասկացողությունը, որը որ վերաբերվում է այլ տեսակի հարաբերություններին, որտեղ որ մարդիկ անձիկ իրար հետ գտնվում են ոչ պաշտոնապես, այսինքն դա ամուսնությունը չի, բայց մենք շատ լավ գիտենք նաև կազմակերպությունների կողմից արձանագրված
ընտրված դեպքերը ցույց են տալիս, որ բռնությունը հնարավոր է զգունկերների միջև, նույնիսկ այն դեպքում, երբ որ իրենք պաշտոնական որևէ այլ տեսակի հարաբերությունների մեջ չեն մտնում։ Եվ սա ևս լավ առիթ կարող է հանդիսանալ, որպեսզի քննվեն և համապատասխան աջակցություն տրվի նաև նույնասեր անձանց։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ ցավոք սրտի ոչ ոստիկանական համակարգը, ոչ քննիչները չունեն համապատասխան գիտելիքներ և նույնիսկ կարծում եմ որոշ դեպքերում նաև պատկերացում, թե ինչպես նույնականացնել, օրինակ նույնասեր զույգերի միջև հարաբերությունները և ինչպես տրամադրել անհրաժեշտ օգնությունը, և դա հաշվի առնելով շատ դեպքերում հենց անձիկ չեն դիմում ոստիկանություն։ Մի դեպքում մենք ունենք, երբ որ իրավիճակ, երբ որ մարդիկ իրենց ընտանիքի անդամներին հարգելով, սիրելով չեն ցանկանում դիմել ոստիկանություն, մյուս դեպքում ոստիկանությունը չի կարողանում որևէ տեսակի օգնություն ցուցաբերել, որովհետև չունի համապատասխան հմտություններ։ Եվ ուզում եմ նաև այստեղ նշել, որ ցավոք սրտի ունենում ենք դեպքեր, երբ որ հենց ոստիկանական համակարգի կողմից ենթարկվում են խտրականության, և ունեցել ենք դեպքեր հետապնդման նաև հավելյալ բռնության, երբ որ արդեն լեզբի, բիսեքսուալ, տրանսկանայք դիմում են ոստիկանություն, փախչելով իրենց բռնարար ընտանիքներից, սակայն ոստիկանությունը, ոստիկանական համակարգում իրենք երկակի և երրակի բռնության են ենթարկվում, իրենց փորձում են համոզել, որ վերադառնան ընտանիք, իրենց փորձում են համոզել, որ փոխեն իրենց սեռական կողմնորոշումը, և ցավոք սրտի եղել են դեպքեր, որ հենց սեռական ոտնցնության ենթարկեն անձանց, ովքեր որ դիմել են ոստիկանություն և դիմել են ոստիկաններին։ Այս համատեքստում որքանով է կարևորում հենց իրավապահ մարմինների վերապատրաստումը, և մինչ այս պահը կխնդրեմ նաև ներկայացնել այն ձեռքբերումները կանխարգելման, նաև իրավապահ մարմինների հետ համագործակցության առումով։ Իհարկե, խնդիրների մասին մենք մշտապես խոսում ենք, նաև կարևոր ենք համարում խոսել այն ձեռքբերումների մասին և բարեփոխումների մասին, որոնք այս պահին ունենք։ Այս համատեքստում Գովեստի Արժանի ազգային ժողովի կողմից գործող օրենքի վերանայումը և հոդվածների փոփոխությունը, տերմինների և սահմանումների ճշգրտումը, ինչպես նաև դրանց համապատասխանեցումը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին, կարևոր, ինչպես գործընկերուհիս նշեց, զուգընկերոջ տերմինի ներառումը օրենքում, և սա հնարություն է տալիս ավելի թիրախային և ճշգրիտ քննել իրավիճակը և աջակցություն ցուցաբերել։ Միևնույն ժամանակ ընտանեկան բռնության ականատես երեխային ևս շնորվում է բռնության ենթարկված անձի կարգավիճակ, ինչը ևս հնարավորություն է տալիս տվյալ պարագայում աշխատել երեխայի հետ ավելի հասցեական, ավելի թիրախային և ավելի արդյունավետ, և որոշ դեպքերում հենց բռնության միջավայրից արդեն դուրս հանել երեխային։ Ընտանեկան բռնության ենթարկվածներին բժշկական անվճար օգնության և սպասարկման ծառայությունների ծավալն է մեծացել և հասանելիությունն է ավելի մեծացել։ Միևնույն ժամանակ բռնության ենթարկված անձանց համար նախատեսված ապաստարաններում արդեն օրենքի շրջանակներում կարգավորվել է հաշմանդամություն ունեցող կանանց, ինչպես նաև միավոր ապրող կանանց դիմելության և այնտեղ մնալու պայմանների հարցն է կարգավորվել։ Միևնույն ժամանակ նշեմ, որ զուգահեռաբար փոփոխության են ենթարկվել քրեական օրենսգրքի 20 հոդվածներ, որոնք մասնավորապես վերանայվել են սեռի հիմքով բռնության և հարազատների, զուգընկերների կամ նախկին զուգընկերների կողմից կատարված գործողությունների համար նախատեսված ծանրացուցիչ հանգամանքները, և նոր կանոնակարգեր են մտցվել, որոնցով սահմանվում են հետապնդման վերաբերյալ կոնկրետ գործողություններ և պատիժներ։ Սակայն այնուամենայնիվ, ինչպես նշեցինք, դեռևս ունենք որոշակի անելիքներ, և մասնավորապես շատ մեծ և կարևոր նշանակություն ունի համապարփակ, թափանցիկ և
այսպես ամբողջական հաշվետվությունների եւ վիճակագրության ներկայացումը, որը լուրջ խնդիր է, եւ այս վիճակագրությունը ունենալով մենք կարող ենք ավելի հստակ խոսել երկրում տիրող իրավիճակի մասին եւ մեր բաց թողումների եւ անելիքների մասին, եւ ինչպես նշեցիք, այո, վերապատրաստումները պետք է դառնան մշտական եւ շարունակական իրավակիրար համակարգի բոլոր դերակատարների համար, ինչպես դատավորները, քնիչները, դատախազները, եւ կարծում եմ այս վերապատրաստման դասընթացները պետք է մշակվեն եւ մոդուլները մշակվեն հատկապես անդրադարձ կատարելով գենդերային հիմքով բռնության եւ ընտանեկան բռնության ճանաչման, նրա զգայունության վերաբերյալ զգայունության բարձրացման եւ ավելի զոհակենտրոն մոտեցում ձևավորելու տեսանկյունից, եւ ամենակարևոր մեկ խնդիրն էլ, որը պետք է փոփոխվի եւ մենք ունենանք ավելի լավ արդյունք, դա արդարադատության հասանելիությունն է բոլոր խմբերին եւ թիրախային խմբերին, եւ աշխարհագրական եւ ֆիզիկական հասանելիության մասին ենք խոսում, եւ ավելի զգայուն եւ հասիական արդարադատության հասանելիությունը, երբ խոսում ենք տարբեր խմբերի խնդիրների մասին, այստեղ հենց այդ հիմնական բացթողումն է, որ խոցելի խմբերի կանանց համար արդարադատությունը հասանելի չէ եւ մաչելի չէ, եւ մենք այստեղ շատ լուրջ անելիքներ ունենք, եւ մասնավորապես ինչ առաջարկներ ունեք այս համատեքստում։ Առաջարկներից հիմնականը, որը նշեցի, դա վերապատրաստ ստումների հա մասին էր, որը կարևոր ենք համարում եւ պետք է ներառեն նաեւ տարբեր խմբերի խնդիրները, տարբեր խմբերի նկատմամբ զգայունության բարձրացմանը եւ խտրականության նվազեցմանը։ Մյուս առաջարկների մասին կխնդրեմ իմ գործընկերները շարունակեն։ Նարե ջան, դուք երևի սկսեք։ Առաջարկում ենք, քանի որ վերջերս տեղի ունեցավ օրենքի փոփոխությունը, 17 թվին ընդունված օրենքը կոչվում էր ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենք, որը որ չափազանց, այսպես ասած, վտանգավոր դրույթներ էր իր մեջ պարունակում, եւ առաջի հերթին, երբ որ կոչվում էր ընտանիքում բռնություն, չէինք դիտարկում այստեղ զուգընկերային հարաբերությունները, որը որ կոլեգաս նշեց, եւ համերաշխության վերականգնում իրենից ենթադրում էր հաշտեցման գործընթաց, որը բացարձակապես անընդունելի է ընտանեկան բռնության դեպքերում, պետք է սա շեշտեմ։ Վերջին փոփոխություններով օրենքը փոփոխվեց եւ արդեն ընտանեկան բռնության մասին օրենք դարձավ, սակայն ավելացավ մեկ այլ ավելի վտանգավոր եզրույթ՝ կենցաղային բռնություն, որը որ այսպես ասած մտավ ընտանեկան բռնության մեջ, հա, եւ մեր այսպես ասած առաջարկներից մեկն է, որ կենցաղային բռնություն եզրույթը հանվի, ինչը որ փոխարինվի իշխանության եւ վերահսկողության տարերով, որովհետեւ ընտանեկան բռնությունը դա իշխանության վերահսկողության երևույթն է մեկ անձի կողմից կամ անձանց կողմից մյուսի կամ իսկների հանդեպ։ Դուք այդ առաջարկը, եթե չեմ սխալվում, ներկայացրել էիք մինչ նախագծի ընդունումը, բայց քննարկումներ եղել էին։ Այո, քննարկումները եղել են բազմաթիվ եւ բազմապիսի, եւ կենցաղային բռնություն եզրույթը առաջարկել է արդարադատության նախարարությունը եւ իրենց նորամուծություններ, ինչը որ ի սկզբանե բոլոր հասարակական կառույցների կողմից չի ողջունվել։ Իսկ ինչ հիմնավորմամբ չընդունվեց, կար հիմնավորում առաջարկը հաշվի չառնելու։ Հիմնավորումը իրականում կարծում եմ ավելի, այսպես ասած, թարգմանչական խնդիր էր, որովհետև բավականին այս մասով քննարկումներ եղավ եւ որոշ մասնագետներ, որոնք որ, այսպես ասած, պետության կողմից թարգմանությունն էին իրականացնում եւ ուսումնասիրությունը տարբեր իրավական փաստաթղթերի, domestic violence եզրույթը թարգմանում էին որպես կենցաղային բռնություն նաև։ Այստեղ իմ կարծիքով այս խնդիրը թարգմանական աղբյուրներին է։ Շատ լավ, եթե շարունակենք առաջարկները, խնդրեմ։ Եվս երկու առաջարկ կավելացնեմ, մեկը անհրաժեշտություն կա այս օրենքը փոփոխությունից հետո նաև
ուրեմն հանձնարել պարբերական մշտադիտարկում, այսինքն եւ դրա համար կյանքի կոչել միջգերատեսչական մի հանձնախումբ, որը նաեւ կներառի հասարակական կազմակերպություններին եւ առանձնահատուկ ուշադրություն կդարձնի կանանց տարբեր խմբերին եւ խոցելիություններին, այդ թվում նաեւ կկարողանա մշտադիտարկումը իրականացնել կարիքի հիման վրա, ուրեմն այդ խմբերի տարբեր խմբերի արդարադատության, ուրեմն մաչելիության ու հասանելիությանը։ Երկրորդ առաջարկությունը ավելի շատ վերաբերում է դատական համակարգին, որտեղ անհրաժեշտություն կա, որպեսզի մասնագիտացած լինեն դատարանները, ուրեմն ընտանեկան բռնության գործերը քննելու և նաև խնամակալության գործերը քննելու, ուրեմն տեսանկյունից, ինչպես նաև իսկապես անհրաժեշտություն կա ադապտացիայի այս դատական լսումների ուրեմն դեպքում և նաև ժամկետների խնդրի ուրեմն այդ մասնագիտացած դատարանները հնարավորություն կտան, որպեսզի այս ժամկետները այսքան չերկարաձգվեն։ Եթե կան այլ լրացումներ, խնդրեմ առաջարկների իմաստով նաև կխնդրեմ ներկայացնեք այս առաջարկները, արդյոք այսպես որոշակի փաստաթղթավորված ներկայացվելու է, ում է ներկայացվելու, կա որոշակի ժամանակահատված, խնդրեմ։ Առաջարկները, որոնք մշակվել են, հիմնականում ուղված են կառավարությանը, հա, և պարբերաբար մենք տարբեր, ոչ միայն այսօր, այլ տարբեր զեկույցները մշակելիս, հետազոտություններ իրականացնելիս և կոնֆերանսների և տարբեր հանդիպումների ժամանակ, բնականաբար նաև խոսում ենք այս բացթողումների և այդ բացթողումների լուծումների վերաբերյալ, հա, ոչ միայն խոսում ենք բացթողումների մասին, այլ կոնկրետ առաջարկներ ենք անում, և այս առաջարկները բնականաբար նաև ուղարկվում են տարբեր առիթներով որոշում կայացնող անձանց տարբեր գերատեսչությունների, սակայն ոչ բոլորն են, որ միշտ ընդունվում են կամ ընդունվում են ամբողջովին, և հարկենք համարում, որպեսզի այս մասին խոսենք մենք, և այդպես էլ մեր աշխատանքն ենք իրականացնում խոսել բոլոր հնարավոր հարթակներից, քանի որ այս մասին պետք է իրազեկվեն ոչ միայն որոշում կայացնող անձինք, այլ նաև լայն հասարակությունը, և հանրությունը ևս պետք է իմանա խնդիրների մասին և նաև պահանջատեր լինի, և որպես ամփոփում նշեմ, որ մենք ունենք նաև որոշակի պահանջներ կամ առաջարկների տեսքով պահանջներ, առաջինը դա, ինչպես նշեցի նախկին խոսքում, պարբերական և պատշաճ հաշվետվության ներկայացումն է կանանց նկատմամբ բռնության դեպքերի և ընտանեկան բռնության դեպքերի կապակցությամբ, այսպես պաշտոնական վիճակագրությամբ համապարփակ, մյուսը, որ կարևորագույն է և շատ անհրաժեշտ է, հա, օրհասական է, դա կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության կանխարգելման և դրա դեմ պայքարի Եվրոպայի խորհրդի կոնվենցիայի ընդունումն ու հաստատումն է, որը մեզ հնարավորություն կտա առավել համակարգված և առավել հսկայուն ձևով աջակցելու բռնության ենթարկված կանանց և ունենալ նաև համապատասխան այլ ծառայություններ, որոնք այս պահին չունենք, և հիմնական այսօրվա մեր օրվա խորհրդի հետ կապված պահանջը այն է, որ հոկտեմբերի 1-ը հռչակվի որպես ընտանեկան բռնության դեմ պայքարի ազգային օր, և ամբողջ տարվա ընթացքում, ինչպես նաև կենտրոնանալով հոկտեմբերի 1-ի վրա, մենք և պետականորեն և քաղաքացիական կողմից բարձրացնենք արկախնդիրների մասին, և համատեղելով մեր ջանքերը փորձենք, հա, լուծել այս խնդիրը և ունենանք առանց բռնության հասարակություն առհասարակ։ Եթե կան լրացումներ, նաև ցանկանային վիճակագրության մասով դուք նշեցիք, որ համապարփակ վիճակագրություն ունենալով, այսինքն մեկ կենտրոն, որը ամբողջությամբ կվարի, և ինչպես եք պատկերացնում, հա, որ կենտրոնը պետք է լինի արդյոք։ Գործընկերներս կհավելեն նաև իմ խոսքին, երբ նարեն խոսում էր ոստիկանության վիճակագրության մասին և աջակցման կենտրոնների վիճակագրության մասին, տարբերությունները շատ են, և պետք է լինի վիճակագրության վարման հստակ համակարգ և մոտեցում, որտեղ կկարևորվեն, թե որ դրույթներն են հաշվի առնվում, որ իրավիճակն է ձևակերպվում որպես բռնություն և ինչ տեսակի բռնություն է ձևակերպում, և այդ պաշտոնական վիճակագրությունը
պետք է վարվի անկախ նաև քաղհասարակության վիճակագրությունից, որտեղ քաղհասարակությունը տալիս է կամ աջակցման կենտրոնները տալիս է իր վիճակագրությունը այն դեպքերով, երբ իրեն դիմում են, բայց կարող են լինել դեպքեր, երբ անձը դիմի ոստիկանություն, բայց ոստիկանությունը դա չձևակերպի և չճանաչի որպես բռնություն և բնականաբար դուրս մնա վիճակագրությունից։ Եթե հավելումներ ունենք։ Այո, ուզում եմ հավելել, որ իրականում 3 լավ նորություն ստացա սոցապ նախարարությունից, աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությունից, որը արդեն հոկտեմբերից, այսինքն կարելի ասել շատ մոտ են օրերը, գործարկելու է միասնական համակարգը ընտանեկան բռնության դեպքերի, որտեղ հասանելիություն են ունենալու բոլոր մարզային աջակցման կենտրոնները, այսինքն իրենց ներկայացուցիչ դեպք վարող սոցիալական աշխատողները, ոստիկանությունը, քնչական համակարգը, դատախազությունը, այսինքն բոլոր հնարավոր կողմերը կկարողանան համապարփակ ինֆորմացիա տալ, և այստեղ մենք ունենանք, եթե մեկ շահառուն արդեն իսկ ներկայացված է տարբեր ատյաններում, իր մասին համապարփակ ինֆորմացիա կունենանք, հա, այստեղ միակ իհարկե ռիսկը եւ վիճակագրությունից դուրս մնացող անձիկ լինելու են նրանք, ովքեր որ պետական որևէ մարմին չեն դիմել եւ միայն դիմել են աջակցման կենտրոն եւ իրենց ինֆորմացիան, այստեղ դեռ հարց է, կարողանանք ներմուծել թե չէ, քանի որ դեռ նոր գործարկելու ենք պիլոտային մոտակա մի քանի ամիսներին։ Տեսանկյունից ես հավելեմ, թե ինչքան կարևոր է վավերացնել արդեն իսկ ստորագրված կոնվենցիան, կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության կանխարգելման և դրա դեմ պայքարի, որովհետև հենց պահանջը համապարփակ համընդգրկում վիճակագրություն վարելն է, որը ներառում է կանանց բոլոր խմբերին։ Եվ կոնվենցիան ինքը շատ հստակ սահմանում է բռնության բոլոր այն ձևերը, որոնք պետությունը պիտի հետամուտ լինի այս ձևերից կանանց բոլոր խմբերին պաշտպանել, և նաև շատ կարևոր է, որ այս կոնվենցիայի տեսանկյունից, որ մենք բռնությունը սկսենք դիտարկել որպես խտրականության ձև, այսինքն ուրիշ կոնվենցիաներ կան, որոնք խոսում են խտրականության մասին, բայց մենք չենք խոսում բռնությունը ինքնին կնոջ նկատմամբ, ինքը հենց ուղղակի դրսևորումն է բանի խտրականության։ Այդուհանդերձ կա որոշակի այսպես տարանջատում, հա, բռնության որ տեսակներն են ավելի շատ գերակշռում։ Մենք խոսեցինք, որ բռնության տեսակները մի քանիսն են, տնտեսական, ֆիզիկական, սեռական, կխնդրեմ ներկայհոգեբանական, հա, խնդրեմ։ Շատ չեմ բան ծավալի, բայց առաջ այս պահին գոնե պետությանը հայտնի և հետազոտություններով հայտնի 2 ամենա հաճախ խոցող բռնության տեսակները ֆիզիկականն են ու սեռականը, իդեպ սեռական բռնության մեծ մասը տեղի ունենում հենց ընտանիքում կամ մոտ ճանաչելի անձանց կողմից, բայց նաև մի ուրիշ խնդիր կա մեթոդաբանական, որ մենք դեռևս այն զգայունությունը չունենք, որպեսզի կարողանանք ճանաչել բռնության այլ ձևերը, որոնք ավելի վաղ նախորդում են ֆիզիկական բռնությանը, դա հոգեբանականն է, դա տնտեսականն է, հուզական, այդ դրանք մենք դեռ լավ չեն կարողանում արձանագրել, բայց այդ ուղղությամբ պիտի աշխատենք, դրա համար մեզ պետք է մի հատ մեխանիզմ ու համապարփակ մոտեցում, որպեսզի կարողանանք համընդհանուր անընդհատ շարունակվող մշտադիտարկում իրականացնել, այդ թվում նաև հրավիրելով փորձագետների, որոնք մեզ կօգնեն, որպեսզի մենք ազգային մակարդակում կարողանանք հետընթաց չապրել։ Նաև որպես ամփոփում կխնդրեմ ներկայացնեք, այդուհանդերձ կա վերջին 1-2 տարվա թեկուս, հա, կտրվածքով ներկայացնել որոշակի միտումներ։ Արդյոք նկատելի են որոշակի միտումներ, որ սոցիալական, մշակութային կամ այլ գործոններն են, հա, Հայաստանում նպաստում ընտանեկան բռնությունների շարունակականությանը։ Իրականում ընտանեկան բռնությունը դա համամարդկային խնդիր է, և մենք այս առումով որևէ բացառություն չենք կազմում, բնականաբար որպես ավելի պատրիարխալ հասարակություն ավելի շատ կլինեն նման դրսևորումները ընտանեկան բռնության,
Վերջի տարիներին կարող եմ ասել, որ ընտանեկան բռնության դեպքերի թվերը աճել են, բայց սա ոչ թե աճել է այն իմաստով, որ դեպքերն են աճել, դեպքերը իրենց դինամիզմ ունեն բնականաբար, ճանաչելիությունն է եւ դեպքերի որպես ընտանեկան բռնություն անձանց մոտ գիտակցումն է ու արդեն ծառայությունների մատչելիությունն է, որ տարել է դրան, քանի որ աջակցման կենտրոնները հսկայական գործ են անում, յուրաքանչյուր մարզում ունենք մեկական աջակցման կենտրոն, որոնք ինչպես կանխարգելման գործառույթ են իրականացնում, այնպես էլ իրազեկման եւ ծառայությունների մատուցման, եւ այս ամբողջի հիմքում առավել մեծանում է հասարակության կողմից վստահությունը, թե պետության հանդեպ, թե մատուցվող ծառայությունների հանդեպ, եւ կարող եմ ասել, որ ոստիկանական համակարգում եւս եղել են այս առումով ընտանեկան բռնության դեպքերի առումով բավականին առաջընթաց կա, որովհետեւ թե Հայաստանում Եվրոպայի խորհրդի գրասենյակն է իրականացրել բազմաթիվ վերապատրաստումներ, ինչպես նաեւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը վերջերս վերջին 2 ամիսներին մեր կոալիցիայի հետ մեկտեղ ընտանեկան բռնության աջակցման կենտրոնների իրականացրեց վերապատրաստում ոստիկանների, այս մասով որոշակիորեն բացը լրացվում է եւ ամենայն դեպս ՆԳՆ-ի կողմից այս մասով կա, այսպես ասած, համագործակցություն, իհարկե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը շատ մեծ դեր ունի, որը վերջին տարիներին հատկապես մեծացրել է ֆոկուսը հիմնախնդրի շուրջ։ Եթե բան երկարաժամկետ վիճակագրության տեսանկյունից երևի մի բան կարող եմ պնդել, քան այսինքն բռնության հաճախականության մասին ոչինչ դեռ ասել հնարավոր չի, ինչպես գործընկերս ասեց, այդ բանը գլոբալ վիճակագրություն մեզ մոտ հայելային կրկնվում է, այսինքն մենք շատ չենք տարբերվում մյուսներից, մի բան 25 տարիների ընթացքում մի բան ակնհայտ փոխվել է, հասարակությունը չի մերժում ընտանեկան բռնության գոյությունը հասարակությունում, կարծում եմ այդ ձեռքբերումը պետք է արձանագրենք։ Նաև հետպատերազմյան շրջանը արդյոք որոշակի ազդեցություն ունեցել է աճի առումով։ Միանշանակ մենք դեպքերի կտրուկ աճ ունեցանք ինչպես 44-օրյա պատերազմին հաջորդող ամիսներին, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, այնպես էլ ունեցանք դեպքերի կտրուկ աճ բռնի տեղահանումից հետո, եւ այս պատկերը կրկնվում էր գրեթե բոլոր մարզերում, բայց դա որոշակի ժամանակահատվածում արձանագրվեց, այնուհետեւ կրկին իր այնուհետեւ որոշակի, այսպես ասած, նախկին դինամիզմը շարունակվեց, սակայն դեպքերը նախորդ տարիների համեմատ կրկին աճել են, եւ այստեղ post-traumatic disorder-ը, հա, հետ տրավմատիկ ստրեսային խանգարումը, որը թե տեղահանված անձանց մոտ է եւ թե տեղացիների մոտ պատերազմի հետևանքով շատ է, եւ կարող եմ փաստել, որ շահառուների շրջանում կանայք են, ում ամուսինները կրվել են պատերազմում եւ վերադարձել են որոշակի, հա, խնդիրներով, կանայք են, ովքեր տեղահանված են, եւ այս մասով այո, շատ մեծ իր ազդեցությունը ունի պատերազմը։ Շնորհակալություն, եթե կան այլ լրացումներ, որոնց մասին չխոսեցինք, կցանկանաք բարձրացնել, հնչեցնել որոշակի առաջարկներ կամ դիտարկումներ, ոչ։ Շնորհակալ եմ։ Հարգելի բանախոսներ, հիշեցնեմ, մեդիակենտրոնում տեղի ունեցավ մամուլի ասուլիս, կնասպանության դեպքեր, ընտանեկան բռնության իրավիճակը, բացերն ու անելիքները թեմայով։ Մեր բանախոսներն էին Նաիրուհի Սաֆարյանը, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի նախագահ, իրական աշխարհ, իրական մարդիկ, հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, Նարե Հայրապետյանը, ընտանեկան բռնության աջակցության կենտրոնների կոալիցիայի համակարգող, Նվարդ Մանասյանը, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի համակարգող, Ռիփսի Մեմ Գիզոկյանը, Pink իրավապաշտպան, հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, և Գայանե Գրիգորյանը, ԱԳԱԹ հաշմանդամություն ունեցող կանանց իրավունքների պաշտպանության կենտրոն, հասարակական կազմակերպության ծրագրերի բաժնի ղեկավար։ Շնորհակալ եմ, հաջողություն։